Ողջույն ձեզ, քանի որ Facebook-ը անդադ ինձ ստիպում է, որ ես տեսանյութեր տեղադրեմ, չգիտեմ ինչի համար է ստիպում, այս անգամ փորձել եմ տեսանյութով ներկայացնել շուկայի իրավիճակը։ Խոսել եմ տավարի մսից, որոշ խանութներում արդեն թանկացումները տեղի են ունեցել մոտ 200 դրամի չափով։ Մոտակա ժամանակներս տավարի մսի գինը կթանկանա։ Կթանկանա, չեմ կարող ասել ինչ քանակով, որովհետև մեզ մոտ ներկա պահին կա տավարի մսի դեֆիցիտ, և այդ դեֆիցիտը չենք կարողանում փակել նաև ռուսական շուկայից ներկրելով, քանի որ Ռուսաստանում ևս կա դեֆիցիտ։ 2025 թվականին Ռուսաստանում ներկրվել է 350 հազար տոննա տավարի միս, ինչի հետևանքով Ղազախստանը դեկտեմբերի 31-ին քվոտավորել է իր տավարի մսի արտահանումը, որպեսզի շուկայում ևս տեղի չունենա դեֆիցիտ, 20 հազար տոննայի չափ կարծեմ դեպի այլ երկրներ, և մեզ մոտ անցած տարի իմ սուբյեկտիվ կարծիքով, որ թիմին հարվածի տակ չդնեմ, ասում եմ իմ սուբյեկտիվ կարծիքով, տավարի գլխաքանակը բավականաչափ նվազել է, բերեք թվեր չասեմ, հույս ունեմ վիճակագրական տվյալները կհրապարակվեն, ինչի հետևանքով արդեն երևում է պակասուրդը տավարի մսի, և շուկայում մինչև մայիս-հունիս հնարավոր է գների բարձրացում, ու թե ինչքան կբարձրանա, այդ արդեն կախված կլինի շուկայի կոնյունկտուրայից, իրավիճակից, այսպես ասած։ Մի խոսքով, պատրաստ եղեք տավարի մսի որոշակի չափով գների թանկացման։ Եթե հնարավոր է, եթե մոտ օրերս ուզում եք առնեք, տեսեք, որ սուպերմարկետում չի թանկացել, գնեք։ Վերջի մի քանի օր առաջ տավարի մսի, ոսկորոտ մսի գինը սուպերմարկետներում 3450 դրամի չափ էր։ Հիմա 3600-ից պակաս մոտ ժամանակներս չի լինելու։ Ես այսօր տեսա արդեն որոշ սուպերմարկետներ գները բարձրացրել էին։ Շնորհակալություն։